լավ։ Ուրեմն ես նայեցի, մեր մոտ ճանախել կա, լորիել կա, հորացել կա, թել պանիրել կա, ովարից բերեմ։ Նոր ասացինք, ընդհանուր դիր մի հատ ապսեի մեջ, բայց հորացը թող պարտադիր լինի, բեր։ Ու բեր։ Բարի։ Լիմոնադ բան ունեք։ Այո։ Դե ես բնական հյութերի հետ միասին մի քանի հատեր գազովի ջուր բեր քո ճաշակով, գնա, գնա բեր։ Որից ելակ թարխուն տանձի դեղցի, ելակը համովա, թարխունը կանաչա, տանձինը սառնա, դեղցին է էջա։ Այդքան քո ճաշակով ամեն մեկից երկու երկու հատ բեր, գնա բեր։ Բարի, բայց հիմա դարձ ուրիշա, ի՞նչ անեմ, սկզբից լիմոնատները բերեմ, թե պանիրը բերեմ։ Կամ եթե լիմոնատները բերեմ, ութ հատ բանա, ի՞նչ անեմ, ձեռքով բերեմ, թե չալարեմ, իջնեմ Պովրի մոտից, այն մեծ սինիներից վերցնեմ, շարեմ վրեն, հետո բերեմ, թե սկզբից պանիրը բերեմ։ Բայց ախր պանիրը մինչև աղաջրից անեք, մի հատ ուրիշ ամանի մեջ դնեք, հետո նորից լվանանք, ես հաստատ կհասցնեմ, համ ելակը, համ թարխունը, համ տանձը, համ դեղցը բերեմ։ Տանձից հիշեցի, համ դուրսը ունենք, համ յաշիկների մեջ, հիմա չգիտեմ որը բերեմ, սառը բայց տանձ, թե տաք բայց դեղց։ Բարա ես այսքան ուշադիր հորս չէի լսի, հա։ Արա։ Այո։ Անունդ ո՞նց է։ Սիփան։ Դու լսի այ Սիփան։ Այո։ Այ հորը տաստուն մերլի։ Մերսի։ Արա։ Այո։ Կողմնորոշվի ու գնա բեր, արա։ Մեզ տղա ես ամեն դեպքում ստեղից, որ դուրս ես գալիս, հայլու դեմը կանգնի, երկար քեզ նայի ու վերջնականապես կողմնորոշվի, արա։ Հեսա նայեմ։ Արագացի շուտ։